հանրային ռադիոյի եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է ողջույն բոլորին, ես Նաիրա Հայրապետյանն եմ։ Այսօր սիրով հրավիրել ենք և զրուցելու ենք վերնատան Վաղեմի բարեկամ, քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Սկսենք մեր զրույցը անդրադառնալով այս տարի հուլիսի 10-ից 30-ը Շուշիում անցկացված քանդակի միջազգային 3-րդ սիմպոզիումին, որը կրում է հիշեցնեմ Հակոբ Գյուրջյանի անունը, եւ փորձենք մեր ունկնդիրներին տեղեկացնել կամ եւս մեկ անգամ միասին վերհիշել, ինչ ընթացք ունեցավ այս տարի սիմպոզիումը, ուր հասանք եւ ընդհանուր եզրահանգումներ փորձենք անել։ Մասնակցում էին, կարծեմ, տարբեր երկրների քանդակագործներ, ոչ միայն Իտալիայից, այլև Շվեյցարիայից, Հնդկաստանից, Բելգիայից, այո, Բելարուսից, Արցախից եւ Հայաստանից։ Առաջին տարին, առաջին սիմպոզիումը, կարծես թե մենակ իտալացիների եւ հայաստանցիների հետ ստացվեց։ Այո։ Դե քանի որ ես Իտալիայից եմ գալիս, հետեւաբար ես բերեցի իմ Վաղեմի բարեկամներին, քանի որ այս ծրագիրը ավելի ընկերական, ավելի բարեկամական բնույթ էր կրում սկզբում, հետեւաբար ինձ հետևեցին իմ իտալացի բարեկամները։ Հետո իհարկե շրջանակը ավելի լայնացավ եւ հուսով եմ 4-րդ, 5-րդ, 10-րդ սիմպոզիումը ավելի առատ կլինի տարբեր պետությունների ներկայացուցիչներով։ Ես ենթադրում եմ, եթե արդեն տարբեր երկրների քանդակագործներ են հետաքրքրվում, ուրեմն սիմպոզիումը կարծես թե դեպի առաջ է գնում, զարգանում է եւ քայլ առ քայլ հույս ունենանք հասնելու է Վիգեն Ավետիսի իր նպատակին։ Երրորդ սիմպոզիումը մի քիչ ուշացավ, այսինքն 4-րդը պիտի լիներ, այս տարի եղավ 3-րդը։ Այս ամեն ինչը ժամանակի քննությանը նաև պիտի դիմանա։ Քննադատություններ, տարբեր պետություն, այսինքն հարևան պետության ճնշումները, Ադրբեջանի, ինչպես միշտ մտավախությունները։ Չեմ ուզում տալ այդ պետության անունը, հարևան պետություն անվանենք, որը որ ամեն ինչը ուզում է խանգարել, բայց փաստը մնում է փաստ, որ նրանց կրակոցները օթում են։ Մեկ-մեկ իհարկե կպչում են մեր զինվորներին, ցավալի է, բայց ուրախացրեց այն փաստը, որ մենք հայտնվեցինք այն ամենաթեժ պահին Արցախում, երբ որ ժամկամի պահն էր, Փակ Աստծո, որ իմ բարեկամ ընկերները, քանդակագործները ոչ միայն չվախեցան, այլ ընդհակառակը ավելի ոգևորվեցին, որ իրենց ներկայությունը խաղաղությանը պիտի նպաստի։ Հետևաբար բոլորի գործերը նվիրված էին խաղաղությանը։ Դե սիմպոզիումներ էր կրում խաղաղություն Արցախին, խորագիրը եւ հաջողվեց։ Բացի դրանից ես ամեն ինչ արեցի, որ խաղաղության բոլոր սիմվոլները կայանային այնտեղ, այսինքն նախ շվեյցարացի կար այնտեղ, իսկ շվեյցարյան խաղաղության առաջին պահապանն է, շվեյցարացին այնտեղ էր, դեղ էին մյուս երկրներից, սիմպոզիումը խաղաղությանն էր նվիրված, եւ նույնիսկ ես հարսանիք արեցի, իմ հարսանիքը հենց Շուշիում, Ղազանչելոց եկեղեցում, դե որտեղ հարսանիք կա, այնտեղ խաղաղություն կա, այսինքն դա էր իմ համար շատ հաճելի եւ ուրախալի, որ իմ հարսանիքը եղավ հենց այն պահին, երբ որ լարված էր իրավիճակը։ Մեկ անգամ էլ եթերում շնորհավորենք եւ երջանկություն ու երկար տարիների համատեղ, բնականաբար, ստեղծագործություններով լի կյանք մաղթենք։ Բոլորիս։ Վիգեն, ուզում եմ հասկանալ, Մասիմո Լիպիի մասին չխոսենք, թերևս, որովհետև որքանով ես եմ հասկանում, այդ մարդը պարզապես արդեն սիրահարվում է Հայաստանին, ոլի կոնկրետ Արցախին։ Ես ուզում եմ հասկանալ այդ մյուս քանդակագործները աշխարի տարբեր երկրներից, ում համար Արցախի միջազգային կարգավիճակը դեռևս անհասկանալի է, եւ գիտեն, որ գրեթե բոլորը հայտնվելու են Ադրբեջանի, այսպես ասած, սև ցուցակում։ Ինչն է իրենց բերում Արցախ, ինչն է իրենց բերում դեպի այդ սիմպոզիումը, պարզապես հետաքրքրությունը երկրի հանդեպ, թե իսկապես իրենք էլ ոգևորված զգում են, որ տարածքը, բարիս բուն իմաստով, հենց այդ տարածքը արվեստի եւ իրենց կարիքը ունի։ Փորձեմ մի քիչ բանալ պատասխանել այդ հարցին, ասեմ, որ այդ մասնակիցները վստահում են ինձ, հետևում են ինձ եւ չեն մտածում, թե ինչ կլինի, այնքան շատ կարեւոր է վստահությունը, գիտեք ինչ, եւ արվեստում և տնտեսության մեջ և քաղաքականության մեջ ամենակարևոր բանը վստահությունն է։ Եթե քո նախարարին, եթե քո նախագահին վստահում են մյուս նախագահները և նախարարները, այդ վստահության վրա կարելի է կառուցել ամեն ինչ։
ցավոք այդ վստահելու պահը Հայաստանում մի քիչ նեգրթական դեր է խաղում, իմ կարծիքով, երբ որ ընտրում են պետական աշխատողներին, պետք է առաջին հերթին ուշադրություն դարձնել հենց դրան, իրեն կվստահեն, ժողովուրդը կվստահի, հարցերը կվստահեն, իսկ փիլիսոփայական պատասխանըս կլինի, որ ճակատագրական պահերին հավաքվում են նվիրյալները, դրա եւ արվեստագետներին է վերաբերվում, նրանք զգում են իրենց ներկայության կարևորությունը, ասենք Արցախում կամ Արցախի խաղաղության համար։ Եվ իրենք հավաքվում եւ գալիս են, որովհետեւ զգում են, որ իրենց արվեստի գործը կարևոր է պետության խաղաղության համար։ Եվ հավաքվում են նման նվիրյալներ, մահապարտներ, Վազգեն Սարգսյանը ասում էր, արվեստում էլ կան մահապարտներ, որոնք որ պատրաստ են իրենց ռիսկի դիմել եւ իրենց արվեստով օգնել ժողովրդի, որը որ ազնիվ է, որը որ չի ուզում մեռնել եւ ուզում է կառուցել իր պետությունը։ Այս ամեն ինչը թվացյալ վախ է առաջացնում, բայց նաեւ համարձակություն եւ ուժ է տալիս։ Այդ տեսեք հնդիկ քանդակագործը քանդակեց մի քանդակ, որի մեջ ներփակված է հնդկական փիլիսոփայության եւ հավատքի շրջանակներում ուժի սիմվոլը, այսինքն ինքը Հնդկաստանից բերեց ուժի սիմվոլ ներկայացնող մի արցան, մի քանդակ։ Եվ ես վստահ եմ, որ Հնդկաստանից երկնքով եւ երկրով հոսեց դեպի Արցախ Հնդկաստանից ուժերը։ Նման մի բան արեց Մասիմո Լիպի որդին։ Նա քանդակեց մի սեղան, շուրջը դրեց 8 աթոռ քարից եւ անվանեց խաղաղության սեղան, որտեղ կնստեն մարդիկ սիրով, հարգանքով եւ խաղաղության պայմանագիրը կստորագրեն։ Գաղափարները նախապես են վերվում իրենց հետ, թե տեղ են հասնում, հետո սկսում են ներժ։ Հենց դա է հետաքրքիրը, որ տեղում են ծնվում այդ գաղափարները։ Սիմպոզիումի գեղեցկությունը նաեւ հենց դրանում է, ոչ թե որպես արվեստի հանճարեղ գործեր ստեղծել, այլ ստեղծել մի գործ, որը հենց այս պահին է զգացել, հենց հիմա այս բնությունից, այս երկնքից, այս մարդկանցից, եւ իրենց համար դու ստեղծում ես մի աշխատանք, որը պետք կլինի իրենց։ Այս տարի ճիշտ ասած ես էլ որոշեցի մի քանդակ անել եւ աշխատեցի, քանի որ այս տարի շատ ավելի լավ էր կազմակերպված սիմպոզիումը, մեծ ուշադրություն էր դարձվել, սպասելի էր սիմպոզիումը, ես նկատեցի, որ անցյալ տարի որ չարեցինք, այս տարի արդեն եւ ժողովուրդը եւ կազմակերպիչները, մշակույթի նախարարությունը, ազգային ժողովը Արցախի, շատ շնորհակալություն նրանց, մեծ ուշադրության արժանացավ սիմպոզիումը, սպասելի էր արդեն, դա իմ համար կարեւոր էր։ Գիտեք ինչ, կարող ես լավ բան անել, բայց երբեմն այդ լավ բանը անում են ուղղակի պարտավորված։ Ես զգացի, որ սիրով սպասում այն այս անգամ։ Նաև այդ հարցին պետք է անդրադառնայի։ Իհարկե, այն, որ սպասում են, արդեն լավ են կազմակերպում, սա շատ լավ նշան է, բայց կուզենամ ավելի խորքից հարցին նայենք։ Ցանկացած գաղափար իրականացնելիս, մանավանդ երբ այն հատուկ ասելիք ունի ու միտված է մեծ փոփոխություններ անելու, ավելի ճիշտ նշանակետին է դիպչում կամ իրագործվում է, երբ իրագործողն զգում է ինքը մենակ չէ։ Ես միշտ այս նախաձեռնությունը համեմատել եմ արտգործ նախարարության առաքելության հետ։ Ինչու՞ չէ, որովհետև այն ինչ արվում է, այն ինչի վերջո ստացվում է հանուն Արցախի ճանաչման, հանուն աշխարհում ներկայանալու, իսկ այս բազմաթիվ երկրների արտիստների մեզ մոտ հյուրընկալվելը նաև դրանց առաջին քայլերն են։ Բայց եթե խորքից նայենք, դուք մենակ եք այս պլանում, մենք ձեզ հետ ենք, մենք հասկանում ենք, միասին քայլում ենք, թե մենք մեր տեղում հանգիստ նստած, դուք գալիս եւ գնում եք, էլի շնորհակալ ենք, որ Արցախը հյուրընկալում եւ սպասում է ձեզ։ Գիտեք ինչ, այս ամենը գործընթաց է, գործընթացը հոսք է, հոսքը եթե չի չորանում, հետեւաբար նրան միանում են տարբեր փոքրիկ առվակներ եւ առվակը դառնում է գետ։ Շատ կարեւոր է, որ հույսը չկորցնել եւ ամեն ինչ անել, որպեսզի չկանգնի այդ հոսանքը։ Շատ կարևոր հոսանք է, որը որ ջրում է, ջուր է տալիս, կյանք է տալիս իր շրջակայքին, եւ եթե միանան առվակներ, հրաշալի կլինի, եթե չմիանան այդ առվակները, միևնույն է ոգու ուժով պետք է Աստծո օգնությամբ։ Գիտեք ինչ, հետո սենց բան կա, եթե դու մի գեղեցիկ գործ ես անում, տարբեր ուժեր միանում են չհասկանալով ինչի են միացել, ոնց եղավ, որ միացան։ Սա շատ կարևոր է։ Տեսեք, ես մի քանդակ եմ անում, մեկ էլ հայտնվում են ֆինանսավորողներ։ Եթե ես քանդակը չանեմ, սպասեմ ինչը ֆինանսավորման, չէ, ես պետք է գնամ, ռիսկը անեմ, ինձ վրա վերցնեմ հարվածը, հետո օգնականները հայտնվում են ինքնին։ Այո, այո, պետք է հավատաս քո նախաձեռնությանը, որտեվ քո նախաձեռնությունն է, ոչ ոք պարտավոր չի քեզ օգնելու։ Թող այդ նախաձեռնությունը իրենից արժեք ներկայացնի, այդ ժամանակ հաստատ երկնքից եւ երկրից օգնությունները կստանաս։ Այս դուք շատ լավ համեմատություն արեցիք արտգործ նախարարության հետ։
Ես միանգամայն համամիտ եմ ձեզ հետ, որովհետև մենք իրոք անում ենք արտգործնախարարության եւ դեսպանատների պարտականությունները։ Այ Մասիմո Լիպին, երբ որ Արցախում ենք, Արցախից արդեն երկու հոդվածներ լույս տեսան, ինքը գրեց, ուղարկեց Իտալիա եւ թերթերում երկու հոդվածներ լույս տեսան։ Հիմա վերադարձել է Իտալիա եւ եւս երեք շատ կարեւոր հոդվածներ լույս տեսան և եկեղեցական և քաղաքացիական ուղղվածության թերթերում։ Նա պատմում էր իհարկե առաջին հերթին Ղարաբաղի մասին, Հայաստանի մասին և նաև Աշտարակ քաղաքի մասին, քանի որ այս վերջերս, երբ որ 10 օր ավել մնաց Մասիմո Լիպին Հայաստանում, հատուկ 10 օր ավել մնաց և Աշտարակ քաղաքի համար ստեղծեց մի հրաշալի քանդակ, որ երեք հավաքվել էին քաղաքապետարանում և որոշեցինք, որտեղ որ պետքա տեղադրվի Աշտարակ քաղաքը։ Մի խոսքով, իրոք Հայաստանը, Արցախը արդեն ես կարող եմ ասել ճանաչելի է գոնե Տոսկանայի շրջանի կողմից, որտեղից որ Մասիմո Լիպին է։ Մենք ունենք մասնակիցներ Հռոմից, հետևաբար Հռոմի շրջակայքը նաև տեղեկացվեց այդ ամենի մասին։ Ի վերջո, եթե ընդունենք, որ սա դիվանագիտությունը եւ քնած չմնանք, այդ հոդվածները կհայտնվեն նաև Շվեյցարիայի, Հնդկաստանի, Բելարուսի։ Իմիջայլոց Հնդկաստանում եւ մեր հնդիկ մասնակիցը արդեն թերթերում տպագրվեցին հնդկական իր եւ իր առաքելության մասին, այնտեղ ուղղակի մի ֆոտո էին դրել, լուսանկար էին դրել, որտեղ որ նկարված էր հնդիկ քանդակագործը Արցախի մշակույթի նախարարի հետ, այնտեղ գրել էին Հայաստանի մշակույթի նախարարի հետ։ Բայց ամեն դեպքում ինֆորմացիան, որը որ ամենակարևոր բանն է, շրջում է արդեն ամբողջ աշխարհում։ Ամեն դեպքում զգացել եւ փոխանցել են, որ Արցախն էլ է Հայաստան։ Ես անկեղծորեն հաջողություն եմ մաղթում եւ խոստովանում, իսկապես հավատում եմ ես գործին, հուսով եմ մոտ ապագայում ձեր թիմը կերապատկվի, կբազմապատկվի եւ ձեր թիմում կլինեն ոչ միայն արվեստագետներ, այլեւ լուրջ քաղաքական գործիչներ, ովքեր իսկապես մտահոգ են մեր երկրի ճակատագրով եւ բնականաբար այսպես մենք ավելի առողջ կլինենք եւ ճակերտավոր եւ ուղեղ իմաստով։ Հիմա անդրադառնանք մի շատ գեղեցիկ քանդակին, որը եւս դիվանագիտության մաս է կազմում արվեստի լեզվով, այն կոչվում է Հայոց Մայրը։ Մենք այս տարի պատրաստվում ենք ցեղասպանության 100-ամյա տարելիցին եւ բնականաբար կլինեն բազմաթիվ տեսանկյուններով անդրադարձեր, որոնց մեծ մասը իմ կարծիքով կամ կմնան թղթի վրա, կամ այդպես էլ լուրջ ասելիք չեն ունենա, բայց կողմնակից եմ ավելի շատ ոչ թե խոսքին, այլ գործին։ Այս դեպքում գործն արդեն կա, առկա է, տեղադրվել է այդ քանդակը, որը խոսում է մեր ամենամեծ ողբերգության մասին։ Ինչպես ծնվեց քանդակը եւ իմ տպավորությամբ կարծես թե շատ արագ այն իսկապես ծնվեց, տեղադրվեց ու անակնկալի եկանք։ Այո, համամիտ եմ։ Ճիշտ ժամանակին ճիշտ գործեր են ծնվում։ Իհարկե, քանդակը, երբ որ նայում են, նրա հետևը կանգնած չարչարանքները չի նկատում, դա շատ լավ է։ Այսինքն, այդ քանդակը ստացված գործ է, երբ որ չես նկատում չարչարանքը, արագ արված գործ է։ Բայց չգիտեմ, պատահականություն անվանեմ, թե հաջորդականություն։ Այդ քանդակը ծնվեց, ես չէի էլ մտածում 100-երորդ տարելիցն եմ։ Իսկ ճիշտ ասած, տարիները չգիտեմ, որ թիվն է, որ օրն է, շաբաթվա ինչ օր է։ Մի քիչ ես ուշադիր չեմ այդ ժամերին, օրերին։ Եվ ես հենց այս պահին, երբ որ շատ կարևորվում է մեր խնդրի լուսաբանումը ցեղասպանության հետ կապված, պարզվեց, ես մի պատրաստի գործ եմ արել։ Հենց եկել, հասել է 2015 թվականի նախաշեմին։ Դա ինչ որտեղ պատահականություն էր, բայց այնքան գեղեցիկ պատահականություն է, որ ես ուզում եմ այն անվանել ճշմարտություն, ժամանակին ծնված գործ։ Եվ գիտեք ինչ, ես այդ գործը արեցի և քանդակը ինքն իրեն սկսում է կարևորվել։ Ես ոչինչ չեմ արել նրան կարևորելու համար, ուղղակի ինձ համար շատ կարևոր էր այդ քանդակը իր ավարտին հասցնել, որը բավականին բարդ էր, քանի որ կախված էր պատվիրատուների հետ, ֆինանսավորման հետ, մեծ գործ էր և մեծ գումար էր պահանջում, բայց այնպես ինչպես ուրտմասկզբում խոսեցինք, որ ազնիվ գործը, եթե սկսում են, նրան երկնքից և երկրից օգնություններ են հասնում։ Իտալացիներն են հովանավորել քանդակը։ Ոչ, հայերը։ Հայ ազգասեր, ազգանվեր մարդիկ։ Դեռ կան այդպիսիք։ Ինձ թվում է այս շատ-շատ կան, ուղղակի իրենք պատրաստ են ամեն ինչով աջակցելու, բայց չգիտեն ինչ ձևաչափով աջակցել։ Եվ Բյուրքում կան ազգասեր հայեր, ուղղակի Հայաստանը չի կարողանում օգտագործել նրանց պատրաստակամությունը։ Եվ վերագտնել նախկին վստահությունը։ Այո, վստահությունը, որի մասին խոսեցինք, շատ կարևոր է։ Եվ Աստված ուղարկեց, իրենք հայտնվեցին և ձեռք մեկնեցին իմ ստեղծագործության իրականացմանը։
Նրանք էլ չգիտեին, թե ինչպիսի քանդակ է դառնալու։ Գիտեք, արվեստի գործը ստեղծվում է, հետո նոր մարդիկ ընկալում են կամ չեն ընկալում, սիրում են կամ չեն սիրում։ Մի խոսքով, առանց նախնական վստահության ինձ ֆինանսավորեցին, այսինքն ինձ չֆինանսավորեցին։ Գործը պիտի ծնվեր։ Ես կապ չունեմ, ուղղակի իմ ձեռքերն են մասնակցում։ Ոնց որ ասենք երեխայի ծնունդը, երեխան պետք է ծնվեր։ Իհարկե ծնողները կարևոր են, բայց երեխան ունի իր ճակատագիրը և ինքը պիտի ծնվի հենց այդ թվականին, հենց այդ օրը։ Եվ իմ քանդակն էլ ծնվեց հենց այդ թվականին, հենց այդ օրը, հայտնվեցին այդ մարդիկ, որոնք որ օգնեցին, այսինքն գինեկոլոգներ այս դեպքում ոնց որ հայտնվեցին և ծնեցինք միասին այս քանդակը։ Եվ այս քանդակը ինքն իրեն սկսեց քայլել, ինքը դարձավ քայլող քանդակ։ Ինձ համար անսպասելի ձևով ես ուղղակի առաջարկ արեցի Ֆլորենցիա քաղաքին, քանի որ քանդակը արդեն պատրաստ էր եւ ձուլարանում էր գտնվում, մինչեւ տեղադրվելը նրա, ես առաջարկեցի եկեք մի ամսով ցուցադրենք Ֆլորենցիայում։ Ի զարմանս ինձ համաձայնեցին, բոլորը շատ ուրախությամբ ընդունեցին այդ առաջարկը եւ քանդակը դրվեց Ֆլորենցիայի Մարի տաճարի Դուոմո, Բրունելեսկի գմբեթը, որտեղ կա, որտեղ Ջոտոյի զանգակատունն է, դրա կողքը, որ դա անհավանական հնարավորություն էր, ընձեռվեց այդ քանդակին։ Ես ոչ բասմանը կայ, ոչ էլ փակմանը կլինեմ, ես այդ ժամանակ Շուշիում էի, դա էլ շատ գեղեցիկ։ Ես կարող էի երեք օրով թռնել, տեսնել, բացմանը ներկայանալ, բայց ես նախընտրեցի, որ առանց ինձ ինքը իր գործը անի, առանց ինձ ցուցադրվի, դա շատ ավելի սիմվոլիկ էր։ Եվ առանց ինձ ինքը ցուցադրվեց, առանց ինձ բացում արեցին, օրհնեցին, եկեղեցական խորհրդով։ Այո, ներկայացրեց։ Եվ ամենակարևորը, որ ցուցանակ կա հենց կողքը դրված, որ քանդակը նվիրվում է ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Դա ինձ համար շատ-շատ կարևոր է, որ ամեն իտալացի կամ արտասահմանցի, իսկ այդ հրապարակում, որտեղ դրված է, միլիոնավոր տուրիստներ են անցնում և միլիոնավոր տուրիստները կարդում են, տեսնում են, որ այս քանդակը ի հիշատակ մեր զոհերի դրված է Ֆլորենցիայում։ Հիշեցնենք, Ֆլորենցիան մի տարածք է արվեստում, որտեղ շատ դժվար է իսկապես տեղավորվել, նոր բնակիչներ դժվար են ընդունվում, ուստի մեծ առավելությունը, որ թույլատրվել է տեղադրել քանդակը, այնպիսի շքեղ համաշխարային մեծություն ունեցող քանդակագործների աշխատանքների կողքին, ինչպես Միքելանջելոն, Դոնատելլոն, Վերոկկյոն։ Այնպես որ շնորհավորում ենք բոլորիս և շնորհակալ ենք Վիգեն Ավիտիսին այս գործը ևս իրականացնելու համար։ Եվ շատ արագ հասնենք անդրադառնալ ձեր հաջորդ քայլերին կամ հաջորդ ստեղծագործությանը, եթե իհարկե սովորաբար անդրադառնում եք ապագա ծրագրերին։ Հիմա իմ ամենակարևոր գործը կլինի նա, որ ես օգտակար լինեմ քանդակի շրջագայությանը։ Մյուս ամիս պիտի իտալական մի նոր քաղաքում ցուցադրվի, շատ կարևոր քաղաքում, հիմա չեմ տա այդ քաղաքի անունը, երբ որ կդրվի, կուղարկեմ ձեզ ինֆորմացիան, շատ կարևոր քաղաքում է դրվելու և հուսով եմ Վատիկանում էլ կտեղադրվի և մտածում ենք եվրոպական հիմնական բոլոր մայրաքաղաքներում, նաև Մոսկվայում ցուցադրել, որը որ կլինի մեր այս ցավալի 2015 թվականի համար նշանակալից ներկայություն։ Իսկապես նաև գեղեցիկ է մտածված այդ ճամփորդությունն ու առավել գործը։ Շնորհակալ եմ զրույցին մասնակցելու համար, հաջողություն և ամենայն բարիք ենք մաղթում ձեզ։ Շնորհակալություն։ Իսկ ունկնդիրներին հիշեցնենք, որ Հանրային ռադիոյի եթերում Վերնատուն ծրագիրն այսօր սիրով հրավիրել էր և զրուցեց քանդակագործ Վիգեն Ավետիսի հետ։ Հաղորդումը պատրաստեց և վարեց Նաիրա Հայրապետյանը։ Sparrow with a song. Come with me. When I walked on your mountain, felt your breath deep inside me, and the sky opened wider than I knew it could, and you said, listen. Come with me. Come with me to the mountains, come with me through the rain, come with me today, come with me, come with me. Mm-hmm.
younger than water, we are older than lead. I will follow the echo in your eyes tonight, and it's calling me. Come with me. Come with me to the mountains, come with me through the rain, come with me forever. Come with me. Come with me.